Սա Արցախի Մարտունու շրջանի Հերհեր համայնքի բուշկետն է։ Նախկին բուշկետի շենքը գտնվում էր վթարային վիճակում, որտեղ հնարավոր չէր այլևս որևէ աշխատանք իրականացնել։ 44-օրյա պատերազմից հետո Թուֆենկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ համայնքում վերանորոգվել է շենքը։ Թուֆենկյան հիմնադրամը օտար չի այս հողերում, դարիների վեր է, որ գծավալ էր աշխատանքը այստեղ, պատերազմից առաջ ու մանավանդ պատերազմից հետո։ Այս վերջի պատերազմից ամիջապես հետո համագործակցելով Արցախի պետական մարմինների, պատկան մարմինների հետ որոշել է Մարտունու հեր-հեր և մոտակայք գյուղերում ծավալել իր աշխատանքը, կենտրոնանալ այստեղ։ Բուժգետը հատուկ նշանակություն ունի մեր բոլորի համար։ Դնորդնեկի ժամանակ մեր հոգևոր հայրը ասեց, որ մանուկների, նորածինների ջիչերը, լացերը անբագաս չլան ես տեղից, մենք հավատում ենք դրա, որ պետքա մենք ամեն ինչ անենք, որ Արցախցին կարճած մնա հենց ես հողին։ Ընդհովանի Ասուրբ և պատվական Խաչի Մտքովի Խաղաղության, Արահաջանի Ողորմության, Երկխաղաղության, Թողության մեղած։ Չնայած դժվարություններին, հերհերի բնակիչները կապված են հողին և ցանկանում են իրենց կյանքը բարեկեցիկ դարձնել։ Այդ շենքերը կար, ուղղակի շենքային ոչ բավարար պայմաններում էին գտնվում, մանավանդ բուժկետի ստանդարտներին չէր համապատասխանում, այն ժամանակ ցանկացած հարցում իրար հետ պետք է համագործակցենք, բայց եւ այդ հեռավորությունը եւ չէր համոգնում իրար հետ։ Հիմա բոլորս մի շենքում կոմպակտ լիստում ակաշխատենք եւ լավ արդյունքների կհասնենք։ Քարը քարի վրա դնելը ոչ թե դա ինչ որ ապահովում է, այլ մարտական ոգով բարեհոգեբանական վիճակի բարձրացում։ Եթե այստեղ շինարարությունը ընդանում, ժողովրդի մոտ կարծիք կա, որ կյանքը շարունակվում է։ Հերհեր համայնքի բնակիչ և 44-օրյա պատերազմի մասնակից Կարենի տունը այս ծրագրի շրջանակներում վերանորոգվեց։ Մեզ համար մեծ ուրախություն է այստեղ 20-ամյա մեր հերոսի Կարենի հանցնել այս վերանորոգված տունը, որ ավելի հարմար կլինի իր համար այս նոր տան մեջ իր ընտանիքի հետ, որ նոր հաջողություններ ձեռք բերի այստեղ։ Կարճած մնա այս հողին, կարճած մնա այս գյուղին։Պատերազմի մասնակցել եմ Ֆիզուլիում, կորցրել եմ ոտքս, մի շարք ուրիշ վնասվածքներ ունեմ, բայց հիմնական մեծ խնդիրս ոտքս է։ Տանվիճակը նախոր անկայուն էր, մեծ շնորհակալություն եմ հանձնում Թուֆենկյան հիմնադրամի նման աջակցություն ցուցաբերելու, ինձ օգնելով նման բարելավելու տուն վերանորոգելու համար։ Առաջիկայում եմ սովորելու եմ ուսում ստանամ, հետագայում արդեն աշխատել։ Թուֆենկյան հիմնադրամն Արցախում իր գործունեությունն իրականացնում է 2003 թվականից։ 44-օրյա պատերազմից հետո վերսկսել է աշխատանքները և այստեղ իրականացնում է թե սոցիալական և թե զարգացման ծրագրեր։